Հավանաբար տեղյակ եք, որ ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը դատախազությունը դիմել Հրայր Թովմասյանի իրավախախտումների առիթով այն մասին, թե ինչպես է ինքնադարձել համալրական դատարանի անդամ, շարունակելով մնալ հանրապետական խմբակցության անդամ ազգային ժողովում, հնարավոր է այդ փաստը առիթ դառնա, որպեսզի ազգային ժողովը նոր նախագծով դիմի համալրական դատարան։ Ազգային ժողովում նախագծի քննարկման ժամանակ էլ ելույթից մեջ նշել էի, որ 2018 թվականի մարտի 2-ից մինչև 2019 թվականի հունվարի 14-ը Հրայր Թովմասյանը փաստացի եղել է թե ազգային ժողովի պատգամավոր և թե սահմանադրական դատարանի անդամ։ Հրայր Թովմասյանը դիմում էր ուղղել Արաբ Աբլոյանին այն ժամանակ ազգային ժողովի նախագահին և վերջինս արձանագրության հիման վրա դադարեցրել էր, կասեցրել էր Հրայր Թովմասյանի պատգամավորական մանդատը, որը սահմանադրության կոպիտ խախտում է, և փաստորեն Հրայր Թովմասյանը միաժամանակ չէր կարող լինել ԱԺ պատգամավոր և ՍԴ անդամ։ Կոպտորն է ոտնահարվել է ՀՀ սահմանադրությունը, խախտվել է ԱԺ պատգամավոր և ՍԴ անդամի անհամատեղելիության սկզբունքը և ազգային ժողովի պատգամավորի մանդատի կայունության սկզբունքը, և սա մի հակասահմանադրական սխեմա է, որի մասնակիցն է եղել նաև ազգային ժողովի նախագահ, և ես կարծում եմ, որ այստեղ պետք է տրվի այո քրեա իրավական գնահատական։ Եվ դա նոր նախագծով համատեղ դատարան դիմելու առիթի դառնա։ Պարոն Բաբաջյանը արդեն գործընթացը սկսել է, տեղյակ եք, և նաև դատախազությունն է ուղարկել, սպասենք իրավապահ կառույցների արձագանքին։ Եվ մի հարց էլ, ընդդիմությունը կարծում է, որ ազգային ժողովն ըստ էության սպառել է բոլոր այն ճանապարհները, որոնցով կարող է հասնել Հրայր Թովմասյանի լիազորությունը դադարեցմանը։ Դուք այդ կարծիքին եք։ Ես այդ կարծիքին չեմ, և առաջիկայում էլ քննարկումներ ենք ունենալու, և մեր հետագա քայլերի մասին կտեղեկանա։ Եվ ձեր հետագա քայլերում կա այն տարբերակը, որ ազգային ժողովը ինքը սկսի առաջադրել դատավորների թեկնածուներ արդեն առանց ՍԴ դիմելու, որպեսզի անդամները վայր դնեն իրենց լիազորությունը։ Դեռ քննարկում ենք, դեռ վերջնական տարբերակ չունենք, կան մի քանի տարբերակներ, որոնք քննարկման փուլում են, վերջնական տարբերակին երբ հանգենք արդեն քայլերի մասին կիմանանք։ Եվ մի հարց էլ եթե կարելի է, Վահե Գրիգորյանը լրատվամիջոցներից մեկին ասել էր, որ ազգային ժողովը մազաչափ անգամ չի մոտեցել սահմանադրական դատարանի ճգնաժամի անգուցալուծմանը, դուք համաձայն եք նրա հետ։ Պարոն Գրիգորյանը իր առաջքաշած թեզը մինչ այժմ էլ պահում է, և դա այդ կարող նաև այն հանգամանքը, որ պարոն Գրիգորյանը չի մասնակցում նիստերին և կառույցը հրասարակ համարում է ոչ լեգիտիմ։ Թույլ տվեք չմեկնաբանել պարոն Գրիգորյանի հայտարարությունը, ինքը խոսեց, իր տեսակետն էլ հիմնավորեց, մենք էլ մեր քայլերը կփորձենք անել ու առաջարկել։ Դուք բոլոր դեպքերում պատկերացնում եք ճգնաժամի անգուցալուծումը։ Մենք դեռ քննարկում ենք լուծումները։